Passant որ չասեմ այս կառավարությունը, ասեմ Նիկոլ Փաշինյանը մեծ ցանկություն ունի եւ կամքա դրսեւորելու ապագայում, եթե ոչ մի իրավորող, չգիտեմ էլ երբ կարելի է մտածել կամ սпасել, որ կարող է այս գործը նորից վերսկսվի, վերաբացվի, վերաքննվի։ Այլ հարցը թե ինչքանով կհասնենք արդյունքի կամ ինչ արդյունքի կհասնենք այդ կերևը ապագայում, բայց որ հավատում եմ նրան, որ Նիկոլ Փաշինյանը կուզենա եւ ցանկություն ունի բոլոր ոչ միայն հոկտեմբեր 27, այլ չբացահայտված բազմաթիվ այս տեսակի ոչիրներ բացահայտելու այդ կամքը ունի եւ սկսած մարտի 1-ով, հոկտեմբեր 27-ով բազմաթիվ վերջացնեմ։ Ուրեմն բազմաթիվ նաև չբացահայտված այլ սպանություններ, որոնք տարօրինակ կերպով չբացահայտվեցին, որ նույնիսկ ձեր ասեմ, մարդը ոնց կարող է կրակել ինքնիրասրտին, հետո գլխին նորից ինքնասպան դինելու առումով։ Այս տեսակի չբացահայտված գործեր, կարծում եմ, որ ցանկություն կա եւ սպասենք, տեսնենք։ Պարոն Սարգսյան, ո՞ւմ եք համարում հոկտեմբերի 27-ի ոչխագործության պատվիրատու։ Շարունակում եք թե պատասխանը։ Նախկին իշխանությունների դուք հարց ես տալի, ինքդ ուզում ես ուղղորդել ինձ քո հարցին։ Անձամբ որևիցե մեկին ես պահիդրությամբ չեմ տեսնում, եթե ես իմանամ անձամբ որևիցե մեկը կատարել է, ինքն է կատարել, մնացածը կարծում եմ այնքան նամուս ու թասիվ ունեմ, որ իմանալով, որ կոնկրետ ինչ-որ մեկը կատարել է, ես իմ հաշիվները կմաքրեմ իր հետ։ Կասկածները, որոնք որ դեռ լիարժեք բացահայտված չեն այդ գործը։ Կասկածներ, որոնք եղել են նաև ուրիշ այլ մարդիկ, կապված հոկտեմբերի 27-ի հետ կոնկրետ, այլ մարդիկ, որոնք կամ ուղղորդել են, կամ նաև չեն ցանկացել բացահայտվի ամբողջովին, կամ նաև կա շահերի բախում, այսպես ասած, նոր նույն հարցը կրկնեցի մյուս լրագրողների հետ երաբլուրում, որ կան պետական շահեր, պետական պետությունների բախում, պետությունների շահերի բախում, որոնք կարող են նաև թույլ չտալ կամ չցանկանալ, որպեսզի բացահայտի որևիցե երկիր, երկրի ցանկություն, որպեսզի լինի հոկտեմբերի 27-ը, որովհետև հոկտեմբերի 27-ի զոհերի հետ մեր ժողովուրդը մեծ հույսեր ուներ, և ես կարծում եմ, որ այդ հույսերը կարդարանային, եթե նրանք կենթանի մնային, այսինքն մենք կլինեինք ավելի այն մյուս հարցը, որը լպտի տակ, որտեղ 19 տարի նույն հարցերն եք կրկնում, ինչպիսին կլիներ Հայաստանի Հանրապետություն, կլիներ հզոր, անկախ, ինքնիշխան, կլիներ Կովկասում, տարածաշրջանում ամենահզոր և ամենամեծ հարգանք վայելող երկիր ամբողջ աշխարհի աչքի առաջ, որ շատ-շատ երկրների ձեռք չէր տալի, որ սպստիկ երկիրը կարողանա ավելի հզոր դառնա, Իսրայել, մեկ էլ էստեպի և ավելի մեծ հարցեր դնել աշխարհի առաջ։ Միգուցե նաև այս տարբերակը, ես ոչ ոքի այս պահին անձնական չեմ դնում պատվիրատուի տեղը, կան շահերի բախում, իսկ այդ շահերի բախումը, կարծում եմ, կբացահայտվի լիարժեք մարդավարի, այսպես ասած, քննությունը, ազատ քննությունը, որին չեն խոչընդոտի որևիցե մեկը։ Բայց գործը միշտ մաչի վերաբացված։ Կարծում եմ, կամաց-կամաց հիմիկ քննվում է մարտի 1 և մարտի 1-ի հետ զուգահեռ նաև կողքից նաև քննվում է բացահայտումներ կարող են լինել նաև տրվող պատասխաններ հոկտեմբերի 27-ի փակված գործին, որին կարծում եմ ապագայում պետք է նորից վերաբացվի, որտեղ կարճուած մաս կա, երկրորդ մաս կա, որը որ փակվելն է, այդ երկրորդ մասով նորից կարելի է վերաբացել և վերջնական լուծում տալ և ժողովրդին ցույց տալ, որ հանգստացեք և այդ կասկածը ձեր միջից խնել։ Բոլորիս է պետք էդ, ոչ միայն ինձ, իմ ընտանիքին, ցավոք սրտի մայրս էլ չի տեսնի, բայց ես կարծում եմ, որ վերջնականապես մեզ բոլորի հոգուն հանգստություն է պետք այս ժողովրդին։